Azerbaycan Respublikası'nın prezidenti, silahlı kuvvetlerin Ali Başkomandanı Բաքվի ազատության հրապարակում հայրենական պատերազմում տարած հաղթանակին նվիրված զորահանդես է անցկացվել։ Զորահանդեսին մասնակցել են Ադրբիջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Երկաթե բռունց գործողությանը հայրենական պատերազմում տարած մեծ հաղթանակին նվիրված ռազմական շքերթը անցել է պաշտպանության փոխնախարար Քերիմ Վիլիևի հրամանատարությամբ։ Ջանաբ Ադրբեջան Ռեսպուբլիկասնին պրեզիդենտի Պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Զաքիր Հասանովը զեկուցել է Ադրբիջանի նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևին և Թուրքիայի Հանրապետության նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Գեներալ պոլկովնիկ Զաքիր Հասանով։ Սալամ, ասկեր։ Azerbaycan Respublikası'nın prezidenti, silahlı kuvvetlerin Ali Başkomandanı Cenab İlham Aliyev. Ադրբիջանի Հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևը հանդես է եկել ելույթով։ Հետո ելույթով հանդես է եկել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Düşmenden ganimet götürülmüş hərbi texnikalardan çox az bir qismi azadlıq meydanına gətirilərək nümayiş olunur.
Զորահանդեսում ցուցադրվել է ռազմի դաշտում արգրաված թշնամու ռազմական տեխնիկայի մի մասը։ Զենիթ ռակետ կոմպլեքսի ասա միրտե։ Զենիթ ռակետ կոմպլեքսի կուբ։ Բունար իստֆադեյե յարարու տեխնիկալարդը։ Շքերթին մասնակցել է ավելի քան 3000 զինծառայող, շուրջ 150 ռազմական տեխնիկա, այդ թվում զինանոցում նոր ընդգրկված գերժամանակակից տեխնիկա, հրթիռային և հրետանային համակարգեր, օդային պաշտպանության համակարգեր, ռազմանավեր և կատերներ։ Դուշմենը սարսուցի դաղդուցի զերբերար բուրան ամասիր քիլոցուս ուսուս ապարատի Bayraktar tepki. Şimdi ise Herbi Aviasyon'un uçuşlar başlanır. Bir ürekte iki can yaşasın Türkiye! MiG-29 çok meksedli kırıcı TR'ler grubu. Grupa Karabağ Ordenli Polkovnik Zaur Rüstemov başçılık edir. Şaka!